Այսօր մենք անցկացնելու ենք 24 ժամ այս մեծ մեքենայի մեջ, որը համ էլ տուն է։ Եկեք։ Մի հատ խնդրում եմ, զգացեք այս մեքենայի չափերը։ Ես ուղղակի զարմացած եմ, թե ոնց որ էս մեքենա լինի։ Նայեք, մեքենան ունի, օ, ունի լվացքի մեքենա, ունի հայլի։ Իսկ սա երազանքների սենյակն է, որում դու կարաս ընդամենը պառկես, աչքերդ փակես, բացես ու հայտնվում ես ուրիշ երկրում կամ քաղաքում։ Աշխատում է։ Մեծ հայլի, մեծ սեղան, միկրոալիքային վառարանի չափը զգացեք։ Անգամ գրանտ կա։ Գազօջախ։ Ես ուղղակի ապշած եմ։ Այնտեղ հեռուստացույցն է, իսկ տեղ խոլոդելնիկը։ Ու մի հատ խնդրում եմ, զգացեք էս երկրորդ հարկը։ Էս է Պիկաչուն է։ Բաժանորդագրվիր հենց հիմա ալիքին եւ լայքիր այս վիդեոն, եթե կցանկանայիր ապրել այսպիսի մեծ տան մեջ, որը համ էլ մեքենա է։ Մոռացա ասեմ, ստե անգամ լողանալու տեղ կա։